որպես հայրենասեր ձեզ տեսել ենք բազում ակցիաների ժամանակ, այսօր այստեղ եք Սրբազանի և 17 արդարների դատավարության ժամանակ, օրեր առաջ դատարանը մեղավոր ճանաչեց Միքայել Աջապահյանին, Սամվել Կարապետյանի դատական պրոցեսն է գնում, երեկ տեսանք նաև հոգևորականներին ուղղված հերթական արշավը, ձերբակալվեց նաև Արագածոտնի թեմի առաջնորդը, ինչ կասեք այս ընթացքի մասին։ Եթե մեկ բառով խայտառակություն, եթե երկու խայտառակություն և ամոթ, եթե երեք խայտառակություն ամոթ և պայքարելապետք, ուրիշ տարբերակ չեմ տեսնում, որովհետև իրականում ես ոնց հասկանում եմ բոլորի հետևից գալու են ուղղակի ցած վեր են կանալու, բոլորի հետևից կան, քանի դեռ մենք չենք գալի մյուսի հետևից կանգնելու, մյուսի մեջքին կանգնելու, մյուսի համար կանգնելու։ Ես բոլոր դատերին եմ գնում, ինչքանով որ հասցնում եմ, որտեղ վերջ-վերջո երկու երեխաների մայրը մեկ-մեկ բաց եմ թողում, բայց այն որ աշխատում եմ այնքան հարգելի պատճառ ունենամ, որ չկարողանամ գալ, այ պիտի տենց մտածենք։ Պիտի մեր պատճառը չափազանց հարգելի լինի ու չափազանց կարևոր, որ մենք չկանգնենք, որովհետև երբ որ նույն Սրբազանը կամ Աջապահյան Միքայել Սրբազանը կամ Բաղդաս ով եղել է, ինքը խոսացել է բոլորի համար։ Եթե այստեղ ձերբակալված լինեին ու դատարանը գնար, չգիտեմ, ուղղակի նրա համար, որ օրինակ, չգիտեմ, Բաղդաս Սրբազանը հանցանք է գործել կամ նույն 17 արդարանները, ինչ որ իրենց անձի համար են ինչ-որ մի բան արել, օգուտ միայն իրենց, միգուցե ես այստեղ կանգնած չլինեի, միգուցե միայն բարեկամները լինեին, բայց ես որպես հայ ուրիշ տեղ չեմ տեսնում հիմա ինձ։ Ես տեսնում եմ այստեղ, որովհետև գիտեք, եկեք անընդհատ հետ նայենք, էլի։ Արցախը տվեցին, ասենք դե Արցախը կտանք կպրծնենք, չենք պրծել։ Թրիփ են տալի, ասում ենք դե էս էլ կտանք ու խաղաղություն չէ, ժողովուրդ, գերիներով խաղաղություն չի լինում։ Իմ համար աննորմալ է այս ամեն ինչը, գիտեք, լինել հայ, ապրել Հայաստանում ու ուզենալ ապրել, հավատացեք բոլորս հնարավորություն ունենք։ Ես առավել քան երևի թե շատերը ունեմ հնարավորություն գնալու ինչ-որ երկիր, այն որ ասում է հանգիստ ապրելու, բայց սա է իմ երկիրը, իմ հող ու ջուրը սա է։ Իմ երեխեքի վաղվա ապագան ես տեսնում եմ այստեղ ու եթե իմ երեխաների եկեղեցու վրա այսօր արշավանք է գնում, ես չեմ կարող լռել, որովհետև երեք որ հարսանիք չկայացավ, որովհետև չկար հոգևորական այդ տեղում, վաղը միգուցե մենք թաղման ծիսակատարություններ չկարողանանք անել, ինչ ենք ուզում մենք, իսկ այսինքն պիտի կանգնեն միայն այն մարդիկ, ովքեր այդ պահին իրենց հարած չէ, ես այդպես չեմ կարծում։ Մտածեք, որ վաղվա ձեր երեխաների հարսանիք, իսկ միգուցե բոլոր հոգևորականներին բռնեն ու դնեն օրինակ ԿՊ-ից ինչ-որ մարդիկ հոգևորական է, ասեն սրանից հետո իրանք են ձեզ կնքելու, չգիտեմ, ինչ անպայմանա չէ լինի ինչ-որ օծյալ հոգևորական, ինչ անպայմանա չէ, կարան չէ անկապ մարդկանց բերեն, ասեն դուք եք սրանից հետո անելու, մենք պիտի օքեյ լինենք, այդ ամ ես օքեյ չեմ։ Իմ համար դա նորմալ չի, ու ես գալու եմ կանգնել եմ դատարանի բակում, ասել եմ այնքան, միշտ որ դատավորը հասկանա, որ իրան թելադրողը օրենքն է եւ միայն օրենքն է, որ իրան SMS գրող չպիտի լինի, որովհետեւ դատավոր ընտրվում ես ինձ համար բժշկի, դատավորի նման մասնագիտություններ, իրանք բարձրագույն մասնագիտություններ են, դու ոնց որ բժիշկը միշտ ասում եմ կյանքա փրկում Աստծո առաջ պատասխանատու լինելով, դատավորը կյանքը կարող է այդ պահին մարդու ուղակի խեղել, ինչը որ հենց հիմա անում են այս դատավորները։ Սամվել Կարապետյանի կալանքերը 30 օրով երկարաձգեցին ու դա բոլորիս ամոթն է։ Միքայել Սրբազանին տվեցին 2, դա խայտառակություն է պարզապես։ Ու ես որպես հայ այսօր ինձ տեղից այն կողմ ոչ միտեղ չեմ տեսնում։ Այո, մենք էլ ենք ապրում, բոլորս էլ ապրում ենք։ Եկեք այդ այն որ ուզում ենք ապրել, բոլորս ենք ուզում ապրել։ Ես էլ եմ ուզում ապրել, ես 2 երեխա ունեմ, որոնց հետ հրաշալի ժամանակ եմ կարողանում անցկасնել։ Ուզում եմ գնալ իրենց հետ անցկасնել այդ ժամանակը, բայց այն մարդիկ, որոնք ներսում են, ոչինչ չեն արել։ Ու եթե ես այսօր այդ ոչինչ չարած մարդկանց կողքին չկանգնեմ, ի պաշտպանություն իրաց, ուղղակի իմ կանգնելով ոչ մի բան չեմ էլ անում իրական, մեստեղ գալիս կանգնում ենք, ուղղակի մեր ներկայությունը ապահովելով, որ վաղ գոնե չհամաչենք, որ այդ մարդիկ դրսում լինեն, ասեն, լավ, բա ուր էիք, գոնե ամոթից գետինը չեմ մտնի։ Ես եմ շնորհ։ Տիկին Սարդարյան, դուք հենց առաջիններից եք, ով Սրբազան պայքարի հետ եղավ ու ի սկզբանե, բայց Սրբազան պայքարը եւս նրա համար է, որ իշխանափոխություն լինի, չնայած նրան, որ իշխանափոխության չհասանք, արդեն ձերբակալում ու կալանավորում են 3-րդ բարձրաստիճան հոգևորականին, հա, շարժումը որտեղ սխալվեց կամ ինչու հասանք այսօր։ Ես իրականում ուզում եմ միշտ խոսել այնքան ինչքան որ հնարավորություն ունեմ խոսելու։ Ես չեմ ուզում խոսել շարժման սխալների մասին, քանի որ ես շարժման ղեկավարների եւ շարժման հիմնադիրներ, այո, քայլել եմ Սրբազանի հետ, սիրով հենց հիմա էլ Սրբազանը այստեղից դուրս գա, նրա կողքին քայլելու եմ միջև վերջ, որտեղ ես հավատում եմ նրա
իսկապես հայ լինելու, քրիստոնյա լինելու եւ բարձր հոգեվորական իր մեջ հոգեվոր աշխարհը պահելու մեջ ու ես վստահ եմ որ ինքը հոգեվոր մարդ է ու դա չի քննարկվում իմ կողմից, բայց եկեք ես խոսեմ նրանից ինչից որ կարողանում եմ խոսել։ Ես կարծում եմ իմ կարծիքով, հա, ասեմ, ոչ թե ասեմ որպես, չգիտեմ, շարժման առաջին օրվանից միացած մարդ, այլ ուղղակի որպես անհայտ։ Մենք սխալվեցինք, կարծում եմ այն ժամանակ, երբ որ թույլ տվեցինք մեզ ասել, որ շատ ենք լավ արդեն, չէ, մենք պիտի միշտ մտածենք, որ շատ ենք, էլ ավելի պիտի շատանանք, ես կարծում եմ, ես օրինակ մի քիչ արխային է, ես հիշում եմ մայիսի 9-ի հավաքից հետո, ես մտածում եմ, անդադ սենց է լինելու, եթե ես չգամ, մյուսն է գալու, բայց իրականում պիտի այդ թուլացումը չլինի, որտեղ տեսեք, ամեն անգամ, երբ որ մենք թուլանում ենք, մենք մտածում ենք, որ այստեղ ոչինչ, միտեղ ես չգնամ դատարան, տեսնում են, որ 10 հոգի է եկել դատարանի բակում, հաջորդ օրը ուրիշ սրբազանի են ձերբակալում։ Ես կարծում եմ հենց այդ, որ տեսնում են, որ մարդիկ չեն գալիս կանգնում, հենց դրա այդ տալիս իրանց հնարավորություն մտածելու, որ դե ուրեմն թքած ունեն եւ հոգեվորականի վրա, եւ բարերարի վրա, եւ սրբազանի վրա։ Ես չեմ ուզում այդպես լինի, ուզում եմ կանգնենք ժողովուրդ ջան, ձեր դուրն էլ ամի օր էս ամեն ինչը թե այդել ու կապ չունի, դուք հոգեվորական եք, բիզնեսմեն եք, բարե կապ չունի։ Մի օր միևնույն է, եթե մեր երկրում ավտորիտարիզմ է, եթե մեր երկրում զանգով են ինչ-որ բաներ անում, ուրեմն մի օր էլ ձեր դուրն է դատարկելու։ Ուզում եմ դա ուղղակի հասկանանք ու կանգնենք այն մարդկանց կողքին, ովքեր իսկապես արդար են։